Բարի օր ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վարչական դատարանը մերժել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի փաստաբանի միջնորդությունը վերացնել դատարանի նախորդ որոշումը, որի համաձայն Օնի Գասպարյանը գլխավոր штаբի պետ է։ Այս մասին ազատությունը տեղեկացավ Datalex դատական տեղեկատվական համակարգից։ Գասպարյանը ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նախագահ Արմեն Սարգսյանի գործով դատավոր Մհեր Պետրոսյանն է։ Անցած շաբաթավերջին կայացած դատական նիստի ընթացքում վարչապետ Փաշինյանի փաստաբան Տաթևիկ Սարուխանյանը միջնորդեց վերացնել Օնի Գասպարյանի որպես գլխավոր штаբի պետ մնալու դատարանի նախորդ որոշումը։ Սարուխանյանը հիմնավորել էր, թե սահմանադիրը չի նախատեսել իրավունքի ուժով ընդունված ակտերի վերանայման հնարավորությունը։ Ավելին, ըստ փաստաբանի, Գասպարյանի պաշտոնում վերականգնելու հնարավորություն չկա։ Օնի Գասպարյանի պաշտպան Արա Մորբելյանը առարկել էր վարչապետի ներկայացուցչի միջնորդությունը։ Վերջինս պատասխանող կողմի ներկայացած փաստարկները անհիմն էր համարել, հակադարձելով, թե սահմանադիրը նախատեսել է ցանկացած ակտի բողոքարկում։ Ապրիլի վերջին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա եւ կպատրաստվի արդեն հունիսի 20-ի արտահերթ ընտրություններին։ Դրանց ընթացքում անցած շաբաթ ռեյտինգային ցուցակները վերացնող օրինագիծ ընդունվեց։ Հիմա միայն պարզ համամասնական ցուցակներն են մնում, երբ քաղաքացին ընտրում է միայն կուսակցություններին։ Ընդդիմադիր լուսավոր Հայաստան խմբակցությունում ոգևորված չեն այս փոփոխություններից։ Վստահ են Փաշինյանը կարզարշավ կանի, իսկ մարդիկ ցուցակներով կդառնան պատգամավոր։ Իշխանական Իմ քալը խմբակցության ղեկավարը այսօր թեպետ մանրամասներ չբացեց ընտրական ցուցակների վերաբերյալ, սակայն անդրադարձավ ընդդիմության քննադատությանը։ Ցուցակի առաջին համարի հետ կապված իմ մտածումը եղել է, այսինքն ինձ համար առնվազն ակնհայտ է, թե ով է առաջին համարը, բայց ուզում եմ նշել նաև, որ վերջնական որոշումը կայացնելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը։ Ինչ վերաբերում է ցուցակի մյուս համարներին, այո, ընդհանուր կազմին, ապա մենք դրան չենք անդրադառնալու մայիսից շուտ։ Ես ուզում եմ նաև, որ ակնկալիքները այս առումով հստակ լինեն, անդրադառնալու ենք այդ ժամանակ, նաև մեխանիզմը կմշակենք, թե ինչ սկզբունքով է ձևավորվելու ցանկը, եւ ստայդում նաև կներկայացնենք հանրին։ Վարչապետ տեսնելու են չի բացառվում, որ այո լինեն նորանուն։ Եվ լինեն մարդիկ, որոնք չկան։ Դուք եւ այս պահին ձեր ուժին փաստորեն նշվում է, որ 30%-ից ավելի այսպես կա վստահություն քաղաքացիների շրջանում, ընդդիմությունն ասում է, որ չկողմնորոշված հատվածի ձայներ իրենց են գնալու եւ իշխանություն են վերցնելու։ Ինչ կարող եք ասել։ Շնորհակալություն հարցի համար։ Կան հրապարակված սոցիոլոգիական հարցումներ, կան կազմակերպություններ, որոնք երադասում են չհրապարակել իրենց հետազոտությունները։ Մենք հետևում ենք ինչպես քաղաքական դաշտում բոլոր ուժեր, այնպես էլ մենք հետևում ենք անխտիր բոլոր նմանատիպ հարցումներին։ Որևէ մեկնաբանություն չունեմ այդ առնչությամբ, առաջիկայում հունիսի 20-ին կլինեն խորհրդարանական ընտրություններ եւ արդեն հստակ կլինի, թե ով է առաջատարը։ Հարցումների արդյունքները ինչ են ցույց տալիս։ Վարկանիշի առումով, այո, բարձր է վարկանիշը։ Տիկին Մակունց վարչապետի հրաժարականի օրն արդեն որոշված է, այդ մասով ինչ կարող եք ասել։ Ասել է, որ ապրիլին։ Օրը կոնկրետ որոշված չէ, բայց կարելի է ենթադրել, որ դա տեղի ունենալու ապրիլի վերջին։ Այսինքն ապրիլի 24-ը վարչապետի կարգավիճակով այդ միջոցառումները կիրականացվեն, այդ մասով գոնե որոշում կա։ Անկեղծ ասած չգիտեմ, որովհետև որևէ որոշում եւ քննարկում այդ թեմայով տեղի չի ունեցել։ Պարզապես ես ինքս հունիսի 20-ը որպես ընտրության օր հաշվի առնելով կարող եմ ենթադրել, որ դա տեղի ունենալ, այո, սա ենթադրություն է, որովհետև քննարկում չի։ Ադրբեջանի տարածքում ապրիլի 6-ից 8-ը համատեղ զորավարություններ են անցկացնելու Թուրքիայի եւ Ադրբեջանի կապի զորքերի զինծառայողները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ զորավարություններում օգտագործվելու են կապի ժամանակակից միջոցներ եւ կառավարման ավտոմատացված համակարգեր։ Կապավորների առաջ դրված են միասնական կապի համակարգ ստեղծելու, զորքերի փող գործակցությունը ապահովելու, կառավարման դաշտային կենտրոններ ձևավորելու ուսումնառազմական խնդիրներ։ Զոհված եւ անհետ կորած համարվող զինծառայողների աճյուների որոնողական աշխատանքները այսօր փրկարարական 1 ջոկատով շարունակվում են Ջրականի Ջաբրայելի շրջանում, տեղեկացնում է Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Զինադադարից հետո որոնումների արդյունքում հայտնաբերված կամ հայկական կողմին փոխանցված աճյուների ընդհանուր թիվը 1529 է։
Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 479-ով, բուժվածներին 880-ով գրանցվել է մահվան ևս 22 դեպք։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ կորոնավիրուս ունեցող հիվանդի մահը վրա է հասել այլ հիվանդությունների պատճառով։ Կորոնավիրուսի հետևանքով մահացածների թիվը անցավ 4500-ը։ COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 15687 մարդ։ Իսկ Եվրոպան արագացնում է COVID-19-ի դեմ պատվաստումների իր ծրագիրը։ Գերմանիայի զինված ուժերի կողմից ղեկավարվող պատվաստումների առաջին կենտրոնը սկսել է աշխատել շուրջօրյա։ Իսկ Ֆրանսիայում զատկի հետ կապված հանգստյան օրերին հսկայական մարզադաշտ է բացվել շուրջ 9000 մարդու պատվաստելու հնարավորությամբ։ Ֆրանսիայում մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է գրեթե 67000 նոր վիրուսակիր։ Համաճարակի սկզբից ի վեր երկրում կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը մոտենում է 5 միլիոնի։ Եվրամիության երկրների իշխանությունները հայտարարում են սահմանափակումների մասին և մասամբ դադարեցնում տնտեսական կյանքը, որպես վարակի տարածումը զսպելու և հիվանդանոցային համակարգի կոլապսը կանխելու միջոց։ Դոնեցկում անօթաչուի հարվածից երեխա է զոհվել։ Դոնբասի ռուս անջատականները այս ամենի մեջ մեղադրում են Ուկրաինայի իշխանություններին։ Մարտից Ուկրաինայի արևելքում իրավիճակը լարված է։ Ռուսաստանը զորքերը կենտրոնացրել Ուկրաինայի սահմանի մոտ, ինչը Կրեմլը չի հերքել։ Ըստ Ուկրաինայի նախագահ Զելենսկու, Միացյալ Նահանգների նախագահը իրեն հավաստիացրել է, որ նահանգները Ուկրաինային երբեք միայնակ չեն թողնի Ռուսաստանում ագրեսիայի դեմ։ Ուկրաինայի արևելքում իրավիճակը ավելի է սրվում։ Դոնբասի ռուսամետ անջատականները Ուկրաինայի զինվորականներին մեղադրել են անօթաչու թռչող սարքով հարձակում կատարելու մեջ և նրանց ասելով այդ հարձակման հետևանքով երեխա է զոհվել։ Պետդումայի նախագահ Վիաչեսլավ Վոլոդինը Տելեգրամի իր էջում գրել է, թե Ուկրաինայի իշխանությունների հռետորաբանությունը սրում է լարվածությունը տարածաշրջանում և հղի է ամենածանր հետևանքներով։ Նա գրել է, թե անչափահաս տղայի մահը հենց Ուկրաինայի իշխանությունների հռետորաբանության հետևանք է և նշել է, թե արմատապես տրամադրված ուկրաինացի քաղաքական գործիչներին սխալ է թվում, թե ինչ ցանկանան կարող են անել Լուգանսկի և Դոնեցկի հանրապետություններում։ Ուկրաինայի արևելքում իրավիճակը լարվում է անցած մարտից, ուկրաինական բանակի և ռուսամետ անջատականների միջև բախումները վերսկսվել են։ Ռուսաստանը զորքեր է կենտրոնացրել Ուկրաինայի սահմանի մոտ, ինչը Կրեմլը չի հերքել։ Կրեմլի խոսնակն ասել է, թե Ռուսաստանը զորքերը տեղաշարժում է իր տարածքում, իր հայեցողությամբ և դա ոչ մեկին չպետք է անհանգստացնի։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հանդես գալով տեսաուղերձով հայտնել է, որ ապրիլի 2-ին ԱՄՆ-ի նախագահի հետ հեռախոսազրույցում մանրամասն քննարկել են Դոնբասի իրավիճակը և Ջո Բայդենը հավաստիացրել է, որ Միացյալ Նահանգները Ուկրաինային երբեք միայնակ չի թողնի Ռուսաստանի ագրեսիայի դեմ հանդիման։ Մի դետալնո օբգովորիլե սիտուացիոն նա Դոնբասի։ Պրեզիդենտ Բայդեն զապևնիվ մենե, շո Ուկրաինա նիկոլի նե զալիշիցյա наодинці проти агресії Росії. Վլադիմիր Զելենսկու փոխանցումը Բայդենը նաև ընդգծել է իր վարչակազմի հավատարմությունը Ուկրաինայի հետ ռազմավարական համագործակցությանը և աջակցություն հայտնել Ուկրաինայում շարունակվող հակակոռուպցիոն բարեփոխումներին, դատական և սահմանադրական դատարանի բարեփոխումներին։ Було відзначено та підтримано втілення і продовження реформ в Україні, зокрема антикорупційної, судової та реформи Конституційного суду. Զելենսկին իր տեսաուղերձում նաև ասել է, թե քննարկել են նաև Ղրիմի խնդրի լուծմանը ԱՄՆ-ի մասնակցության և ապագայում Բայդենի Ուկրաինա այցելելու հարցերը։ Також ми говорили про участь США у Кримській платформі та майбутній візит президента Байдена в Україну. Այս ժամի համար այսքանն էինք, նախատեսել հաջորդ թողարկում արդեն ժամը 16:00-ին, այն կվարի Աստղիկ Բետևյանը, հաջողություն։